Պարոն Հովանեսյան, դուք ներկայացրեցիք փաստարկները եւ հիմնականում քաղաքական էր այն պատճառը, որով դուք ուզում եք հայկ Մարությանին անվստահություն հայտնել։ 3 տարի, արդեն 4 տարի Մարությանը այս պաշտոնն է եւ արդյոք նրա վատ աշխատանքը երևաց այն պահին, երբ նա քաղաքացիական պայմանագրից դուրս եկավ։ Ճիշտն ասած, մի քիչ կասկածեցի, որ դուք իմ ելույթը լսել եք, որովհետեւ հա, որովհետև ես անձամբ ձեզ կառավարման տեսանկյունից, ոչ թե ձեզ այլ հանրության կառավարման տեսանկյունից բերեցի փաստեր, կետեր, որոնց հետ մենք համաձայն չենք եղել, կախված թե բյուջեի կատարողականի հետ, կապված թե ընդհանուր կառավարման հետ, մեր համայնքային հիմնարկների հետ կապված, ինստիտուցիոնալ փոփոխությունների, ռեֆորմների հետ կապված, եւ ես այսօր ներկայացրեցի նաեւ բովանդակային մասը, թե որ մասով ենք մենք ունեցել վերապահումներ, դրան արդեն ինչ որ ժամանակ հետո նաեւ գումարվեց քաղաքական գործոնը, և արդեն ստացանք ընդհանուր այս պատկերը։ Չնայած ես տեսեք, քանի որ քաղաքական գործոնը դրա մասին մենք իմացել ենք նախորդ տարի վերջ, բայց տեսեք գործառույթը գրեթե 1 տարի հետո է լինում, այսինքն մենք նաև կառավարման տեսանկյունից ունեցել ենք տարբեր մոտեցումներ և արդեն որ հասկացանք ընդհանրապես համագործակցության եզրեր չունենք, որովհետև բացարձակ տարբերպես ենք նայում քաղաքի կառավարմանը, արդեն եկանք այս լուծմանը։ Պարոն Հովանեսյան, դուք ներկայացրեցիք այո պատճառները կառավարման, արդյոք հենց հիմա այդ կառավարման բացերը նկատվեց, երբ արդեն քաղաքական խզում կար ձեր քաղաք։ Ոչ, 2019 թվականից տարեսկզբից մենք ունեցել ենք բազմաթիվ հարցեր, որտեղ մեր ուրեմն մոտեցումները եղել են տարբեր, բայց ի վերջո մենք մեկ թիմ ենք եղել եւ պարտավոր ենք եղել ինչ որ ընդհանուր որոշումների գալ, որոնք որ կլինեն կոնսենսուսի տարբերակով։ Նույն եթե տեսակ այսօր պարոն Խաժակյանն է իր կողմից ինչ որ պատճառներ ասեց, թե բյուջեի հետ կապված, մնացած բաների հետ կապված, կա նույն ընդդիմադիր գործընկերների մոտ էլ է դա եղել, բայց ի տարբերություն իրենց իհարկե մենք չենք կարող դա հանրային այսպես հնչեցնել եւ այդ ներսի աշխատանքը, հա, այսպես հանրության առջև պարս ձևով քննարկենք, որովհետև դա աշխատանքային պրոցես է։ Ի տարբերություն իհարկե մեր ընդդիմադիր գործընկերների, ովքեր որ հայտ հնարավորություն ունեցել են եւ որոշ քննադատություններ արել են սուբյեկտիվ, օբյեկտիվ, բայց ինչ որ ճիշտ բաներ նաեւ իրենց կողմից է այս տարին։ Ձեր վերադասին Նիկոլ Փաշինյանին ասել եք ժամանակին, որ կառավարման այսպեսի սխալներ, գրգության ժամանակ հետեւություններ արվեր։ Ես անձամբ այդ հանդիպումներ, այդ նման հանդիպումներ չեմ հիշում, եղել է որ մի քանի անգամ պարոն վարչապետը եղել է քաղաքապետարանում, այդ ժամանակ պարոն Մարությանի հետ միասին, այսինքն եղել է որ ինձ աշխատանքային թիմային հանդիպումներ է եղել եւ մտքերի փոխանակում է եղել, որ 1 թե 2 անգամ չեմ սխալվում, դա եղել է, բայց երևի մինչեւ 2020 թվականը 1-2 հանդիպում, որին հենց պարոն քաղաքապետն էր մասնակցում, պարոն վարչապետն է մասնակցել։ Այո, ինչ որ խնդիրներ, իրար հետ լուծումներ, թե ոնց կարող ենք լուծել, բովանդակային քննարկումներ եղել է։ Այստեղ պետք է հանրությունը ճիշտ ընկալի, որ քանի որ Երևանի ավականին դա ամենաբարձրագույն մարմինն է կառավարման, Երևանի քաղաքապետարանում, եւ ունի ուրեմն վերահսկողության մեխանիզմներ, մենք մեր գործառույթների շրջանակում ենք այս ամենը իրականացնում, այս պրոցեսը։ Նախկին մեր աշխատանքային պրոցեսները նույնպես բխել են այդ լիազորությունների շրջանակում։ Եվ իհարկե այս ամենը արվում է, հիշում է երևանցիներին, որովհետև մենք դեռ 2 տարի մոտավորապես ունենք ժամանակ աշխատելու և պետք է աշխատենք եապես բարձրացնենք մեր կողմից կատարվող աշխատանքները, ինչի մեջ ես համոզված եմ, որ այդպես է կլինի, հաշվի առնելով թե տեխնացուի անձը եւ հաշվի առնելով այն փաստը, որ վստահ եմ, որ նաեւ թիմային կարողանանք աշխատել, այդ թվում նաեւ կառավարության գործընկերների հետ, որովհետեւ շատ փոփոխություններ, բարեփոխումներ նաեւ կախված են էֆեկտիվ համագործակցության, համագործակցությունից տարբեր պետական գերատեսչությունների հետ։ Պարոն Հովանեսյան, քաղաքապետ ընտրովի մարմին է, արդյոք դուք ազնվեք, արդարեք երևանցիների հետ, երբ որոշում եք փոխել, արդյոք կա հանրային պահանջը քաղաքապետ փոխելու։ Տեսեք, ստե կա թյուրըմբռնում, որովհետև իրականում Երևանի ավականին է ընտրովի, և եթե
նայենք ըստ օրենսդրության, եթե մենք մի փոքր ավելի քիչ տոկոս հավաքենք արդյունքները, ապա Երևանի ավականին պետք է իր մեջից քաղաքապետ ընտրել։ Եվ դա անպայման չի, որ համար մեկը պետք է լիներ, օրինակ ցուցակում այդ Power գլխավորը մեր։ Հետևաբար պարոն Մարությանը դարավ այն ժամանակ քաղաքապետ եւ այդ ընտրության ուրեմն արարողությունը տեղի ունեցավ ավականու կողմից, որովհետեւ զուտ մարսեր տոկոս էին հավաքել, երևի ռեկորդային տոկոս էր։ Բայց ստեղ պետք է տարանջատել, որ Երևանի քաղաքացիները ընտրել են Երևանի ավականին, այսինքն ընտրել են Իմքայլը Դաշինքը, եւ պարոն Մարությանը եղել է մեր Իմքայլը Դաշինքի ուրեմն ցուցակում, ինչպես որ պարոն Սարգսյանը, ինչպես որ ես օրինակի համար, ինչպես մնացած մեր գործընկերները։ Ինչ վերաբերվում է ուրեմն տարակարծությանը եւ այլն, դուք գիտեք, որ մենք ունենք գործընկերներ, ովքեր որ այսօր նաեւ երկուտ են ունենում, ովքեր լքել են մեր Իմքայլը Դաշինքը։ Ես ճիշտ ասած մի քիչ դա լավ չեմ ընդունում, որովհետեւ ի վերջո քաղաքացիները քվեարկել են Դաշինքի համար, եւ դրանից հետո լքել եւ առանձնանալ, ես կարծում եմ դա առնվազն բարոյական չէ քաղաքական տեսանկյունից, որովհետեւ այստեղ կա ընդհանուր քաղաքական թիմ, եւ կարծում եմ, որ մարդիկ պետք է ընդհանուր քաղաքական թիմի կարծիքը կիսեն, կամ հակառակ դեպքում, եթե համաձայն չեն քաղաքական թիմի հետ միասին շարժվել, ապա իրենք ազատ են օրինակ զբաղվել իրենց առանձին գործունեությամբ, բայց արդեն այս կառույցից դուրս։ Դա բխում է տրամաբանությունից եւ նաեւ նրանից, որ Դաշինքի օգտին են քվեարկել։ Բայց ունեն գործընկերներ, ովքեր որ այս ընթացքում առանձնացել են, մասնավորապես պատերազմից հետո, գիտեք, որ ունեն գործընկերներ, որոնք առանձնացել են։ Դա իրենց որոշումն է, ես կարծում եմ, այստեղ հանրությունը պետք է գնահատական տա, միգուցե լրագրողները պետք է գնահատական տան, միգուցե իրանք ինչ-որ ժամանակ հետո կպատմեն, թե ինչն է եղել դրդապատճառը, բայց ես անձամբ իհարկե բացասական եմ վերաբերվում նման երևույթին։ Հաշինյանի կողմից, այդպես ասած, շանտաժ կա, որտեղ դահլիճում էլ հնչեց այդ մասին, որ ավականին ամբողջովին պետք է դեմ քվեարկի Մարությանը։ Նկատի ունեք ինչ-որ ձև բացարձակ Պարոն վարչապետի կողմից ընդհանրապես այս պրոցեսի հետ կապված որևէ խառնվածություն չկա, եւ ավելին ասեմ, մենք մեր հանդիպմանը, որը տեղի ունեցավ իր հետ, քանի որ այս պրոցեսը ներսից է հասունացել ավականու, ինքս աշխատանքային պրոցես է, մենք նոր գնացել ենք այդ հանդիպմանը եւ ներկայացել ենք ինչ վիճակը, եւ նաեւ ներկայացրել ենք մեր տեսանկյունից ուրեմն հանգուցալուծումը։